Ողջույն։ Դատական համակարգում արդյոք առկա է կոռուպցիա, ովքեր են դառնում դատավորներ եւ արդյոք նրանք որակյալ որոշումներ են կայացնում, այս հարցը չի կորցրել իր արդիականությունը։ Բարեվարկություն, արդարամտություն, ապա քաղաքականացվածություն, պատասխանատվության զգացում, մասնագիտական կարողություններ, հենց այս որակներին պետք է տիրապետեն նորընտիր դատավորները։ Մինչդեռ Factor TV-ի ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դատավորներ են դառնում օրինակ քաղաքական գործունեությամբ կառավարող ուժին նվիրատվող կատարած անձինք, նրանց հարազատներ, օրինակ դատավոր Դավիթ Սարգսյանը, քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Տրթած Սարգսյանի եղբայրն է, դատավոր Մասիս Մելքոնյանը, հանրապետություն կուսակցության նախկին անդամ է եւ անցել է քրեական գործով, մինչեւ դատավոր դառնալը քրեական գործով անցել է նաեւ հակակոռուպցիոն դատարանի նախագահ Խաչիկ Ղազարյանը, որը թեև ուներ վկայի կարգավիճակ այդ գործով, բայց 6 միլիոն դրամ է վճարել որպես պետությանը պատճառված վնասի փող հատուցում։ Կան նաեւ դատավորներ, որոնք ունեն քաղաքական կապեր, ակնհայտորեն դատավոր Գուրգեն Մալխասյանի երկու որդիները, օրինակ Երևանի ավականու ընտրությունների ժամանակ ԿՊ-ին յուրաքանչյուր 2 միլիոն 200 հազար նվիրատվություն էր արել։ Դատավորը ասել է, որ տեղյակ չի եղել դրանից, իսկ օրինակ դատավոր Դավիթ Արղամանյանը 2008-ի հեղափոխության ժամանակ մասնակցում էր ցույցերին եւ անգամ թմբուկ էր զարկում ԿՊ խմբակցության ձայներով։ ԿՊ-ական նախկին պատգամավոր Արթուր Դավթյանը ընտրվեց Վճռաբեկ դատարանի, Վճռաբեկ հակակոռուպցիոն դատարանի քաղաքացիական պալատի դատական կազմի դատավոր, հետո պալատի նախագահ դարձավ։ Ի վերջո չմոռանանք, ԲԴԽ-ում նախագահում է ԿՊ կուսակցության նախկին անդամ Կարեն Անդրեասյանը, իհարկե այստեղ առանձնահատուկ հետաքրքրություն է առաջացնում ԲԴԽ-ի կազմը, այնտեղ կան, ասենք, պարոն Անդրեասյանի նախկին աշխատակից ՄԻՊ-ից Սանիկ, ԲԴԽ-ի անդամ եղել նաև Աննա Հակոբյանի ընկերուհին Նայրա Հովսեփյանը, Վճռաբեկ դատարանի դատավոր, ցանկը շատ երկար է։ Հիմա ինչպիսի իրավիճակ է դատական համակարգում եւ այս նշանակումները, ընդհանրապես դատարանական համակարգում կադրային նշանակումները ինչին են տանում, արդյոք դրանք որոշումներ ավելի որակյալ են դարձնում, Factor TV-ում հրավիրել են քննարկում, որին մասնակցում են Միրան Պողոսյանը, փաստաբան, Նինա Կարապետյանցը, իրավապաշտպան, Տաթևիկ Խաչատրյանը, ժողովրդավարության զարգացման հիմնադրամի ծրագրերի ավագ ղեկավար Վարազդատ Հարությունյանը, փաստաբան Մարիանա Վաղինյանը, կոռուպցիայի Խարգելման հանձնաժողովի բարևարկության ուսումնասիրության վարչության պետ։ Սկսենք ձեզնից, Տիկին Կարապետյանց, հարցը պարզ է, ընդհանրապես ինչ է կատարվում դատաիրավական համակարգում, կարող ենք պնդել, որ ունենք կոռուպցիայից զերծ դատական համակարգ։ Բնականաբար ոչ, որովհետև միայն ինքնին փաստը մեկ ցուցակը, որը դուք հրապարակեցի, փող կապակցված, եւ դա շատ փոքր ցուցակ նաերականության մեջ, հուշում եմ, որ առնվազն գոնե այս նշանակումներով իշխանությունը փորձում է ստանալ իրեն հարմար, կառավարելի, իր սրտի համար ցանկալի դատական համակարգ։ Եվ սա շատ փոքր ցանկն է, որովհետև տարբեր այլ տեղերից վերանշանակումներ են եղել, պաշտոնների բարձրացումներ են եղել, բարձրացման փորձեր են եղել, ամենահայտնի դեպքերից երևի մնացական Մարտիրոսյանի հակակոռուպցիոն դատարան նշանակելու դեպքներ, փորձներ ավելի շուտ, որը հենց ինքը պարոն Ինքը հրաժարվեցի դեպ, հա։ Սա կառավար բանը, Ջանգիրյանի նշանակումներ, հայտնի, որը տենց մեծ սկանդալով հետո դուրս եկավ, այսինքն բոլոր դեպքերում մեր ցանկացած նախորդ ներկա բոլոր ժամանակների իշխանությունները գոնե միջև այս պահը ցանկացել են մնալ անձնական օգտագործման դատական համակարգ, եւ այդ ուղղությամբ արել են բոլոր անհրաժեշտ գործողությունները։ Իսկ պարոն Անդրեասյանը պնդում է, որ օրինակ 80%-ով փոխվել է դատական համակարգի կազմը, վեթինգ է արվել, ընդհանրապես ինչ տրամաբանություն է դրվում սրա տակ։ Այդ հարցը պետք է պարոն Անդրեասյանին տալ, որովհետև ես արդեն հոգնել եմ բացատրելուց, որ դատավորներին գլխականակով չեն հաշվում, դա որակական պրոդուկտ պիտի լինի։ Փոխելը 82% փոխելը, ենթադրում եմ, որ նաև միգուցե իրենք արդեն 82% լոյալ դատավորներ ունեն, ենթադրում եմ, բայց չէ, այդքանը հաստատ չունեն։ Դատական համակարգը բարեբախտաբար մեծ լոյալություն այդ ծավալի չունի իրենց նկատմամբ։ Պարոն Պողոսյան, դուք ինչ եք մտածում։ Ձեր մատանշած տվյալները բնականաբար մտահոգի չեն, առավել քան մտահոգի չեն, որովհետև այդ մարդկանցից է կախված նաև ուրիշ քաղաքացիների
ճակատագիրը, այսպես ասած, ինչպես քրեական գործերի քննության ժամանակ, այնպես էլ վարչական, ցնանկության եւ այլն տարբեր։ Իմ համար խնդիրը ուրիշ տեղից է գալիս, մենք ինչ ենք հասկանում կոռուպցիա ասելով։ Եթե մենք կոռուպցիա ասելով հասկանում ենք ուղղակիորեն, չգիտեմ, այն ինչ որ հանրության մեջ ընդունված է ասել այդ կաշառքի եւ այլնի գործողությունները, բնականաբար տարեց տարի, նույնիսկ նախկին իշխանությունների ժամանակ այդ հանգամանքները գնալով նվազել են, ոնց որ ցանկացած երկրում այդ ռիսկերը միշտ առկա են լինելու, այդ թվում Հայաստանի Հանրապետությունում։ Այստեղ խնդիրը կարծում եմ ուրիշ տեղ է, մենք կոռուպցիա ասելով ինչ ենք հասկանում, ինչ ենք ընկալում։ Հիմա տեսեք, պրոբլեմ չէր լինի, եթե օրինակ ձեր ասած մարդկանց նշանակումով իրականում բոլոր կողմերը այդ մարդու տված երաշխիքների շրջանակներում, որ ինքը ամեն դեպքում իր նախկին կապերը չօգտագործելով իրականացնելու արդարադատություն, այդ արդարադատությունը իրականացվել։ Պրոբլեմ ուրիշ տեղ է գալիս։ Երբ որ հարցը գալիս է հաստատավորության մասնակիցներին, բնականաբար խնդիրը առաջանում, այս մարդը իր նախկին կապերից ելնելով, այդ նախկին կապերը իր դատական ակտ կայացնելուց, իր պրոցես իրականացնելուց հաշվի առնելու է, թե չի առնելու։ Ուստեղ հանրության համար զգայուն գործերի մեծամասնությունը մակագրվում են այդ դատավորներին, այդ էլ է կոռուպցիոն սխեմաներից մեկը, թե ոնց է լինում, օրինակ որ Մասիս Մելքոնյանը ցանկացած ալիմադի շարժման ժամանակ կալանքի որոշումներով որոշումներ է կայացնում։ Այդ նույն խնդիրը կար, երբ որ ստեղծվել էր այսպես ասած կալանք տվող դատարանները, ակնհայտ է, որ դա էլ է կոռուպցիոն սխեմայի արդյունքում է այդ դատարանը ստեղծվել։ Ինչ էր ուզում իշխանությունը, ուզում էր իրեն վստահելի դատական համակարգ, կալանքների հետ կապված պրոբլեմ ուներ, նշանակեցին բոլորովին նոր դատավորներ, որոնք որ իշխանության կամքը կատարում էին։ Ես չմոռանամ այս հարցին, կանդրադառնամ։ Հիմա նշանակում են դատավոր, որը որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ցուցակով եղել է падգամարության տեխնացու, դուք չնշեցիք Սարգիս Պետրոսյանը, ու մակագրվել է այս մարտի 8-ի, մարտի 1-ի գործը, որը որ մակագրվել է նոր դատավոր։ Ինքը եղել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորի տեխնացու 18 թվականին։ Մի հատ հավաստիացում, որ ես իմ բոլոր կապերը կտրել եմ նախկին կուսակցության հետ, բավարար է լինում, որպեսզի ինքը քննի այս քաղաքական իշխանությանը օպոնենտ հանդիսացող այլ քաղաքական նախկին նախագահի գործով դատավոր է ինքը ընտրվել։ Իդեպ կոռուպցիայի կանխարգելման հաշաժողովը ձեր նշած դատավոր մասով ինչպիսի եզրակայություն է տվել, դուք ունեք։ Մենք չունենք այդ եզրակայությունը, թե ինչպիսի եզրակայություն է տվել, բայց ամեն դեպքում պրոբլեմը ես ինչևէ չմատնանշեցի, որ դիմացի կողմը դատախազությունը նման դատավորի գոյության հետ պրոբլեմ չունի, որովհետև ենթադրվում է, որ այդ դատավորը իրենց ակնկալվող գործողություններն է անելու, քանի որ քաղաքական իշխանության հետ կապված է։ Իսկ որակը ընդհանուր դատական համակարգի այս իշխանության ստեղծած, մենք կարող ենք ականատես լինել նայելով նախկին դատավոր Տիկին Արուսիա Ալեքսանյանի այդ գործով տեղի ունեցած դատական նիստը, երբ որ հրապարակում էին վերջինիս ձայնագրությունները, վերջինս ներկայանում էր չխախտելով ոչ մեկի անմեղության կանխավարկածը, բայց ներկայանում էր որպես կալանքի թագուհի ու գործընկերների հետ նախկին քննիչների, որոնք այդ պահին միջնորդություններ էին ներկայացնում անձանց կալանավորելու, չգիտեմ, գաղտնալսելու եւ այլնի, հրավիրում էր բոլորին իրենց արտահայտություններն ապաստակ գրել։ Այետա այս իշխանության կոռուպցիայի ձերծ ստեղծած դատական համակարգ։ Եկեք հարցնենք նաև Տիկին Վաղինյանին, այ ձեր վարչությունը հատկապես կարևոր գործառույթ ունի, որովհետև դուք ըստ էության բարեվարկության գնահատական եք տալիս ոչ միայն դատավորի, նաև այլ կարևոր պաշտոններում անձած նշանակումից առաջ, բայց այսօր թեման դատական համակարգն է, պարոն Պողոսյանը կոնկրետ օրինակ նշեց։ Հետաքրքիր է, նախ դուք հարցս կարող եմ մի քիչ միամիտ հնչել, բայց այդքան էլ միամիտի, դուք ինչքանով եք օբյեկտիվ քննում դատավորի, ենթադրյալ առաջկա դատավորի ունեցած կապերը, դրանք ինչքանով եք ամբողջությամբ վերհանում հենց ձեզ համար, եւ երկրորդը ձեր օրինակ բացասական եզրակացություններով անցած տեխնացուն է, քանի տոկոսն է ընտրվում, եթե բոլորը ընտրվում են, դա լուրջ խնդիր է, եթե ընտրվում է 1-2 հոգի, միգուցե դե բացառություններ, մի բան դուք լավ չեք նկատել, կամ այդ հանգամանքը փոքրինչ կերպ ձևափոխվել է եւ կարելի է նրան ընտրել,
Ինչ կարող եք ասել։ Շատ լավ, նախ սկսեմ նրանից, որ կոնկրետ դատավորների բարեվարկության ուսումնասիրության գործընթացը մեկնարկել է 2020 թվականից։ Դրանից հետո արդեն օրենսդրական փոփոխությունների արդյունքում ոչ միայն տեխնացուները, այլ արդեն առաջխաղացման դիմաց դատավորներն են անցնում բարեվարկության ուսումնասիրություն։ Եվ բոլորովին վերջերս 2024 թվականի մայիսին ներդրվեց նաև ընթացիկ բարեվարկության ուսումնասիրության գործընթացը, որի գործիքակազմը ավելի լայն է, ի տարբերություն սովորական բարեվարկության ուսումնասիրության, ընթացիկ բարեվարկության ուսումնասիրության արդյունքները կհանգեցնեն ընդհուպ միջև դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու միջնորդության։ 2020 թվականից ի վեր ներդրված բարեվարկության ուսումնասիրության արդյունքներում այո եղել են դեպքեր, բացասական եզրակացություն ստացած տեխնացուները այդուհանդերձ նշանակվել են համապատասխան պաշտոններում, եղել են դեպքեր, որ ՎԴԽ-ն ուղարկել է միջնորդությունը հանրապետության նախագահան չի նշանակել եւ հետաուղարկել բարձրագույն դատական խորհրդի իրավունքի ուժով դատավորը նշանակվել է, տեխնացու նշանակվել է դատավորի պաշտոնում, եղել են դեպքեր, որ հանրապետության նախագահան հենց ինքը բացասական եզրակացության արդյունքներով նշանակել է տեխնացուներին, բայց դա ոչ ավել է քան 5-ից 7% տված եզրակացությունների։ Բացասական եզրակացություններից 5-7% դեպքում ընտրվում է, ոչ թե տված ամբողջ եզրակացություններից 5-7%-ը բացասական ստացած տեխնացուներն են նշանակվել։ Իսկ բացասականներից քանի տոկոսն է։ Ինչքանն են բան առել։ Շատերը թե քչերը, օրինակ։ 30% է։ Մոտ 30%։ 3 հոգուց 1 հոգի ընտրվում։ Այո։ Իսկ որքանով են ներդրված եզրակացությունները օբյեկտիվ, որպեսզի կարողանաք օբյեկտիվության աստիճանը գնահատել, պետք է առնվազն ծանոթ լինեք բարվարկության ուսումնասիրության տարերին, հա, դա սկսվում է անձի ընդհուպ միջև բնակության հաշվառման հասցեից, միջև կրթություն, աշխատանքային փորձ, հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց հետ մերձավոր ազգակցություն խնամության կապեր եւ ի վերջո անձի գույքային դրություն։ Այստեղ շատ մեծ ծավալը դրված է հենց գույքային դրության, որտեղ նաև անցում է կատարվում ընդհանուր միջև անձի նախկինում զբաղեցրած պաշտոններ, ունեցած կապեր, վերջինիս գույքի ծագման աղբյուր եւ այլն, այսինքն շատ խորությամբ ուսումնասիրություններ են իրականացվում։ Օրինակ, ինձ մշտապես այդ հարցը հուզել է, ինչպես կարող է падգամավորը մանդատը վայր դնել եւ գնալ վճռաբեկ դատարանում կարևոր պաշտոն ստանձնել։ Չէ՞ որ նա ունեցել է քաղաքական հավատամք, ուղություն, քվյարկել է, որոշումներին է մասնակցել քաղաքական։ Հիմա մի օրում նա փաստորեն բոլորին հավաստիացնում է, որ ես այլևս չունեմ քաղաքական որևէ նախապատվություն, մտքեր եւ չեմ գործելու ըստ իմ քաղաքական ըստ ճարշակի։ Ո՞նց է այդպես։ Եկեք այստեղ նախ անդրադառնանք։ Պարոն Դավթյանի դեպքն եմ ասում, շատ լավ։ Եկեք անդրադառնանք նախ դատական օրենսգրքին։ Դատական օրենսգիրքը արգելք չի նախատեսում, հա, դատավորների տեխնացուների համար, ովքեր նախկինում ունեցել են կուսակցական պատկանելություն։ Ինչ վերաբերում է մեր կողմից դրված եզրակացություններին, եզրակացություններով իրականում վեր են հանվում այն ռիսկերը, որոնք որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տեսնում է կոնկրետ տեխնացուին կոնկրետ պաշտոնում նշանակելու պարագայով։ Բայց այստեղ կոնկրետ այդ ռիսկի պատասխանատվությունը ինքը հենց նշանակող մարմինն է կրում։ Այսինքն եզրակացությունը իրականում հորդատվական բնույթի, այսինքն ինքը չի կարող նշանակող մարմնի համար կոնկրետ հետևանք առաջացնել, հա։ Չի պարտադրում, այսինքն ոչ, եզրակացությունները հորդատվական են, եւ իրականում դրանց պարտադիր բնույթի ինքը արդեն սահմանադրության խախտում կդիտվի, որովհետեւ այդ դեպքում կստացվի, որ կոնկրետ նշանակող մարմնը մեր կողմից դրված եզրակացություններով խիստ կաշկանդված է լինում, իսկ այս դեպքում նշանակող մարմնի իրավասությունը հենց ինքնուրույն որոշելու կոնկրետ անձին իր գիտելիքներով եւ այլ որակներով հանդերձ նշանակել այդ պաշտոնին, թե ոչ։ Այդ իսկ պատճառով ներդրված ինստիտուտը ինքը հորդատվական բնույթ է կրում, եւ այս դեպքում այո, ինչքան էլ որ հանձնաժողովը այդ ռիսկերը վեր է հանում եզրակացության կոնկրետ բաժնում, բայց այդուհանդերձ այդ ռիսկի գնահատողը հենց բարձրագույն դատական խորհուրդն է, եւ հետագայում նաեւ անձի նշանակվելու դեպքում նաեւ ռիսկի կառավարողն է ինքը։ Տիկին Խաչատրյանին հնարավորություն տանք, հարցը կոռուպցիայի մասն էր, մի քիչ ավելի լայն համատեքստում դուք ինչ կարող եք ասել, ինչ գնահատական ունեք այս մասով։ Ես պարզապես ասեմ, որ այն մոտեցումը, որ բարձրագույն դատական խորհրդի անունից ներկայացվում է 80% մաքրելու, հեռացնելու, դա իրականում չի լուծում կոռուպցիան, որտեվ պետք է հասկանալ նման պնդման հիմքը կլիներ այն կանխավարկածը, որ կոռուպցիան այդ 80%-ի մեջ էր։ Չէ, կոռուպցիան անձի մեջ չի, կոռուպցիան բոլոր են կախման կետերից է, մեխանիզմներից է, որը թույլ է տալիս կոռուպցիա, որը ստեղծում է ռիսկ։ Երբ որ մենք խոսում ենք համաձայն եմ գործընկերոջ հետ, երբ որ մենք խոսում ենք կոռուպցիայից, կոռուպցիան դա քայլող մարդը չի։ Չնայած մարդիկ հաճախ կոռուպցիայի մարմնավորումն են իրենց գործողություններով, իրենց անցած ճանապարհով, բայց կոռուպցիան դա ֆենոմեն է, որը ինչ որ միջավայրում է ծլում, ծաղկում, բարգավաճում, եւ հարց է այնը, արդյոք մենք ստեղծել ենք այն համակարգը, որ այս 80%-ին փոխարինողները, որ գալիս են, իսկ զբանը լինեն մաքուր եւ չունենան որևէ հնարավորություն կորումպացվելու, եւ եթե նույնիսկ կորումպացվեն, արդյոք համակարգը այնքան
խիստագործում, որ շուտ այդ ռիսկերը վերհանի ու իրանցից շուտ ազատվի կամ մաքրի։ Օրինակ, Տիգեն Խաչատրյան, մնացական Մարտիրոսյանի անունը եւ ես քննարկումներում այս թեմատիկայի առաջին պլան է գալիս, ես էլ չտարբերվեմ մյուսներից, ասում են նա բավականին պրոֆեսիոնալ դատավոր է, այն իմաստով, որ կրում է գիտելիքներ, փորձ եւ նրա օգնության կարիքը դատական համակարգը շատ է զգացել։ Բայց նաեւ մեղադրանքների մի մեծ ծավալ կա այս դատավորի դեմ, ընդհուպ եվրոպական դատարանների որոշումներ, նրա ըստ էության վճիռները, այսպես ասենք, սխալ որակող, հա, այսինքն խնդիրներ են առաջացել նրա վճիռների հետ։ Մարդը այն ժամանակ միգուցե կատարում էր քաղաքական պատվեր, միգուցե կատարել է, հիմա ունի լավ պրոֆեսիոնալ որակներ, այս իշխանությունը շանս է տալիս դրսևորել։ Ինչ վատ բան կա այդտեղ։ Մենք շատ լուրջ խնդիր ունենք դրա հետ։ Եվ եթե հիշեք, դա 2022 թվականի վերջն էր, քաղաքասարակության կազմակերպություններով նույնիսկ միավորվեցինք, հայտարարություն արեցինք, որ անընդունելի է մեզ համար, որ դատական բարեփոխումների արդյունքում նորից հին համակարգի են ամենա կարկառուն ներկայացիչները, պետք է այս բոլոր ֆիլտրները, բայց քան օրենսդրություն արեցինք, փոխեցինք, այսքան բարեփոխումներ եղան, որ էլի այս նույն խողովակներով նույն մարդիկ գանացնենք, մենք սրա մասին շատ լուրջ կոշտ դիրքորոշում ենք հայտնել։ Բայց պետք է հասկանալ այստեղ կոռուպցիայի դեմ պայքարը եւ դատական համակարգի համար պատասխանատվություն, ճիշտ է, դատական համակարգի բարձրագույն մարմնի, բարձրագույն դատական խորհրդի վրա է դրված, բայց մի ամբողջ համակարգ կա այդ համակարգը մաքրելու, զտելու, կանխարգելելու համար։ Եվ ես այստեղ հավասարապես կարծում եմ, որ կարիք կա ուժեղացնել մնացած բոլոր օժանդակող ինստիտուտների ֆունկցիաները։ Շատ մեծ խնդիր է ինստիտուտների չգոյությունն է, թե վատ աշխատելն է։ Չէ, ես պարզ օրինակ բերեմ։ Քաղաքական կամքը եւ մեթոդիկան աշխատանք։ Ինչ ենք մենք կենտրոնանում այդքան հենց այդ դատավորի անձի շուրջ, որովհետեւ ինքը հայտնի էր բոլորիս։ Բայց կան այլ գուցե տասնյակ դատավորներ, ում հետագիծը մեզ այդքան ծանոթ չի, այդքան ակնհայտ չի եղել, բայց օրինակ դա Կերևա բարևարքության ստուգման եզրակացությունների մեջ, որոնք մեզ տեսանելի չեն։ Եվ դրա համար պետք է այնպիսի մեխանիզմներ լինեն, որպեսզի այդ մարդիկ չհասնեն այդտեղ, եթե ունեն բացասական բարևարքություն։ Մենք այս պահին ջատագովություն ենք նաև իրականացնում, որպեսզի բարևարքության գնահատման եզրակացությունների վերջին մասերը, եզրափակիչ մասերը անպայման բաց լինեն հանրությանը, որ անկախ նրանից մենք ճանաչում ենք այս դատավորին անձամբ, իր կայացրած վճռները, եվրոպական դատարանից թե որտեղից, մենք իմանանք ինչ է նրա մասին ասել մասնագիտացված կանխարգելման մարմինը։ Դա լինի մեզ համար կախման կետ, եւ այո, դրանով ավելի կմեծանա պատասխանատվությունը բարձրագույն դատական խորհրդի այլ նշանակող մարմինների, գուցե դատախազների մասին է խոսքը գնում, գլխավոր դատախազության մասին։ Մեր խնդիրն է հնարավորինս ֆիլտրերը նեղացնել, հնարավորինս ավելի խստացնել, որպեսզի քիչ լինի հնարավորություն այս խողովակներով ոչ բարևարք մարդկանց նշանակելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Արցինյան, դուք եք փաստորեն հիմա եզրափակում շրջանը, բավականին շատ հարցեր կուտակվեցին։ Շատ հարցեր, բայց կկենտրոնանամ հնարավորինս կարևորների վրա։ Այ գործընկերը ԿԿՀ-ից նշեց, որ ի վերջո իրենց կարծիքներն ունեն։ Կարևոր, դուք ձեր հարցը ոնց հասկանում եմ, ԿԿ-ին եք տալու։ Մենք արդարացան նախարարության ԲԴԽ-ին հրավիրել ենք, բայց նրանք չեն ներկայացել, սա զուտ նշում, խնդրեմ։ Շատ լավ, չէ, հարց չեմ տալու։ Գործընկերը նշեց, որ իրենց կարծիքներն ունեն խորհրդատվական բնույթ եւ ի վերջո ԲԴԽ-ն է որոշում։ Եկեք մի հատ հասկանանք ԲԴԽ-ի կառուցվածքը։ ԲԴԽ-ն ունի 4 գիտնական անդամ, որոնց նշանակումը ազգային ժողովը 3/5-ով։ Ըստ էության ազգային ժողովը քաղաքական մեծամասնության ձայները բավարարեն, որպիսի գիտնական անդամներին նշանակեն բարձրագույն դատական խորհրդում։ Մի շարք միջազգային փաստաթղթերով այս հարցի վրա ուշադրություն է հրավիրվել, այդ թվում անցած տարի աղմկահարույց պաշտոնակություններից հետո դատավորների Եվրոպական միությունը ուրեմն բանաձև էր ընդունել, որտեղ հղում էր նաև արել OECD-ի կանոններին եւ խորհրդատվական ուրեմն սկզբունքներին, համաձայն որոնց այդ ոչ դատավոր գիտնական անդամների նշանակումը պիտի լինի թափանցիկ, պիտի լինի որոշակիորեն հրապարակված չափանիշների հիման վրա եւ հնարավորինս զերծ մնա քաղաքական ուրեմն փոխկապակցվածությունից, իշխող քաղաքական ուժից։ Մեր պարագայումս գիտնական անդամները նշանակվում են առանց նախորոք հրապարակված որևէ չափանիշի, նշանակվում են ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձայների հիման վրա բացառապես, եւ ի վերջո չգիտենք, թե որ արժանինքների հիման վրա եւ ինչ
նախամրցութային կարգեն հաղթարել, ինչ մրցութային կարգեն հաղթարել։ Իսկ գիտական աստիճանը ստուգվում է։ Դե գիտական աստիճանը հասկացանք, ասենք շատ լիքը իրավաբանական գիտությունների տեխնացուներ կան, որոնք որոնց մեծ մասը երևի հիմա իրավաբանությամբ չեր զբաղվում, ասենք բիզնեսով են զբաղվում, էլի հայտնի պատճառներով, այդ դա ուրիշ թեմա է։ Հիմա այն բարձրագույն դատական խորհուրդը, որտեղ նշանակված 4 իրավաբան գիտնականներից մեկն էլ հենց բարձրագույն դատական խորհրդի նախագահը, պիտի ԿԿՀ-ի տված խորհրդատվական կարծիքը, ըստ որի անաչառ դիտորդի մոտ միգուցե այդ նշան տեխնացուի քաղաքական աֆիլիացիաների վերաբերյալ ողջամիտ կասկած կա, պիտի դա հաշվի առնի ու չնշանակի, բնականաբար ոչ, այս մասով մենք ունենք խնդիր հենց բարձրագույն դատական խորհրդում, հենց են մարնում, որը որոշում է կայացնում այս կամ այն դատավորի նշանակի կամ առաջ խաղացումն ապահովի։ Երկրորդ խնդիրը, որը շատ կարևոր է, արտադրադատության նախարարության կողմից կարգապահական վարորդների հարուցման հիմնախնդիրն է, որը էլի միջազգային տարբեր կազմակերպությունների կողմից որակվել է որպես գործադիր մարմնի կողմից դատական իշխանության վրա ուղիղ ճնշում գործադրելու ամենահարմար արդյունավետ գործիք։ Ես բանջարեցի ասելու, մյուս մարմինը, դատավորների էթիկայի հանձնաժողովը, որը էլի կարգապահական վարորդներ հարուցելու իրավասություն ունի, չի գործում ընդհանրապես, ես իմ փորձից եմ ասում, բայց դա չի նշանակում, որ դու պիտի բարեփոխումներ անելու փոխարեն, թող ես արդարադատության նախարարի տիրույթում կարգապահական վարորդներ հարուցելը, որ բերի քաղաքական իշխանության համար ոչ հաճո որոշումներ կայացրած դատավորների լիազորությունները դադարեցնի, բերի ակնհայտ քաղաքական աֆիլիացիաներով դատավորներով համալրի, վերջում ասի վեթինգ են կարել։ Սա նշանակում է, որ նոր իշխանությունն էլ իրա վեթինգն է անելու, ու մենք անընդհատ այս շրջապատույտի մեջ ենք լինելու։ Դա կոռուպցիա է։ Պաստաբաններով կրակն ենք ընկնելու, իսկ դատական իշխանության ուրեմն գործունեության շահառուները հասարակություն։ Դա կոռուպցիա է, թե ուղղակի դե հիմա մարդը ասում է, ես այլևս կառավարող ուժի գաղափարները չեմ կիսում։ Ինչու, ինչ հիմքեր ունենք նրան չհավատալու եւ ասելու ոչ, դուք վճռաբեք չեք գնալու։ Խնդիրը հետեւյալն է, Մենք չպիտի հասարակության վրա դնենք բեռ, ապացուցելու, որ այդ մարդը ճիշտ է ասում, թե չէ։ Այ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը միշտ լավ ձևակերպում է տալիս։ Անաչառ դիտորդի մոտ կարծիք կձևավորի, որ այս մարդը քաղաքական փոխկապակցվածություն ունի դեռ, թե չունի։ Է անաչար դիտորդին եկեք հարցնեք անաչար դիտորդներին Մասիս Մելքոնյանի մասին։ Իմ գործընկերը շատ լավ նշեց, ես էլ եմ մասնակցել։ Հենց շարժում ալնում ինչ որ փողոցային պայքարա լինում, զանգվածային անկարգություններով կամ խուլիգանություններով գործերի մեծ մասը այդ խեղճ մարդուն են մակագրում։ Առավոտից իրիկուն կալանքա տալիս։ Անաչար դիտորդի մոտ ինչ կարծիք պիտի ձևավորվի։ Խնդրեմ արձագանքներ։ Ես մի քանի բան մատամ նշեմ, էլի։ Իրականում ես այս առումով մեղադրելու իրավունք չունեմ, ուղղակի արձանագրենք հետևյալ փաստ, էլի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը միգուցե պետությունը օրենսդրական մեր մոտ ոնց որ միշտ այդ վիճակն է, էլի, այսինքն գործում քայլերը կան, օրենսդրությունը կա, բայց չի կիրառվում։ Մենք դեպք ունենք, ուզում եմ դա չմոռանանք, էլի, երբ որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի թեկնածուն ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ իր չընտրելու պատճառը նա է եղել, որ իր վրա ճնշում են նախկինում աշխատելու ժամանակ, ճնշում է գործադրվել երեկել ազգային ժողովում, այդ հարցը քննարկվեց։ Հիմա մենք օրենքով ճիշտ ենք գրում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իր գործառույթները քիչ թե շատ անում է, այսինքն եզրակացություն են տալի, գնում է բարձրագույն դատական խորհուրդ, այդ ֆիլտրներ անցնում են նույնիսկ բացասական եզրակացության, բայց այդտեղ մի հատ ուրիշ ֆիլտր էլ կա, պարզվում է, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի վրա են ճնշում գործադրում իշխանությունները։ Ինչով ենք մենք ապահովագրված այն հանգամանքից, որ օրինակ բարձրագույն դատական խորհրդի կողմից այդ դատավորի թեկնածուները, որոնք որ պետք է նշանակվել թեկնածուներ, այդ նույն ճնշումը այնտեղ չի գնում։ Ունենք բացահայտված դեպք, ասում եմ, ազգային ժողովում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թեկնածուն հայտարարել է, որ ինչ որ պատգամավորի հետ կապված կամ ինչ որ նրա հետ հայտարարագրի հետ կապված ճնշում է փորձել գործադրվել։ Այդ դեպքը որևէ արձագանք չի ստանում։ Հիմա դա այդ կոռուպցիան չի բերում ավելի շուտ դեպի միջև այդ եզրակայություն ստանալը եւ այլն։ Ուրիշ դեպք նկարագրեմ։ Պարոն Հարությունյանը նշեց դատավորների այդ աշխատանքից ազատման եւ այլն։ Մենք ումից ենք անցկալում, որ անկախ դատական համակարգ կամ չգիտեմ ինչ պետք է ստեղծվի, էլի։ Այն բարձրագույն դատական խորհրդի կազմից, ով որ սեփական նպատակները իրականացնելու համար տարան օրենքի փոփոխություն իրականացրեցին, առաջ
datavori liazorutyunneri zerkumը չպետք է տեղի ունենար միմիայն գիտնական անդամների քվեների քանակով։ Որոշումների քանակը այնպես սարքեցին օրենքով Անդրեասյան Կարենի ժամանակաշրջանում, որ իրենք միայն քաղաքական իշխանության կողմից ընտրված անդամներով կարողանան դատավորին զրկել իր անձեռնմխելի պաշտոնից։ Սա կոռուպցիա է, թե կոռուպցիա չի։ Ուրիշ օրինակ բերեմ, քաղաքական իշխանության համար շատ կարևոր գործով, այդ ուղղակի որպես այդպիսին հնչելու համար չեմ ասում, որովհետև քաղաքական բարձրագույն իշխանությունը կոնկրետ այդ քրեական գործից խոսելա, խոսքը վերաբերում է Հրաչ Թովմասյանի գործին։ Դատարանը հեռանում է խորհրդակցական սենյակ դատական ակտ կայացնելու, բոլորին ակնհայտ է, թե քաղաքական իշխանությունը ինչ որոշումով սպասում այդ գործով, հենց այդ օրը հրապարակվում է բարձրագույն դատական խորհրդի որոշումը, վերաքնիչ քրեական դատարանում նշանակվելիք դատավորների առաջի համարում գտնվող անձին ցուցակից հանելու վերաբերան։ Թողնենք օրինականա, թե օրինական չի տեղել կոռուպցիա։ Այն դատավորը, որը որ քաղաքական իշխանության համար հաջող գործով հաջորդ օրը պետք է որոշում կայացնի, ինքը գիտի, որ ինքն է այդ ցուցակում արդեն դարել երկրորդը։ Սա արդյոք թաքնված կաշառքի, այսպես ասած, փոխադրման ավելի բարձր հաստիքի առաջարկ չի բարձրագույն դատական խորհրդի կողմից այն դատավորին, որը որ այդ գործը քննում է։ Դու կայացրա այն որոշումը, որ մեզ հաճելի է, դու կլինես հաջորդ մարդը։ Բայց օրերը առաջ չէր կայացրել որոշումը, մի օրը կարող է փոխել։ Ոչ, որոշումը չէր կայացրել։ Դատարանը, ես դրամա եմ շեշտում, դատարանը հեռանում է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, հրապարակում է որոշման կայացման օրը, եւ այդ հենց այդ հեռանալու օրը բարձրագույն դատական խորհուրդը հրապարակում է որոշում, որ ցուցակի առաջին համարին հանել է։ Հասկացանք։ Այսինքն դա կոռուպցիա թե կոռուպցիա չի։ Ընդհանրապես էլ ես դիսկուրսը, որ գնում եմ, ես 2006 թվականից նաև աշխատել եմ դատական համակարգում եւ այլն, հետո զբաղվում եմ իրավաբանությամբ ու անընդհատ էս շրջապատույտի մեջ եմ 2006 թվականից սկսած։ Արդյոք այդ հայտարարվում է, չգիտեմ, ամպագող գոր 80%-ը փոխվել է եւ այլն, արդյոք դրա անհրաժեշտությունը կար։ Ես կարծում եմ այդ ելակետն է սխալ։ Դատական համակարգին ուղղակի պետք էր հանգիստ թողնել։ Կար ու անհրաժեշտություն, Տիկին Կարապետյանցը կպատասխանի հիմա։ Շարունակում ենք պնդել, գործընկերներ ներկայացրեցին կոնկրետ դեպքերով, անուններով, իրադարձություններով դեպքերով, եւ խոսքը գնում է ոչ թե կոռուպցիայի մասին, այլ համակարգային կոռուպցիայի մասին, որովհետեւ անունները ցուցակից հանելը դա մի կառույցն է անում, զանգել ճնշելը դա ուրիշ կառույցն է անում, ճնշման մասին հայտարություն թիվ 1 անդոնից հնչեցնելը ու դրա վերաբերյալ որևէ գործողություն չանելը, իսկ անգողություն դրսևորելը դա մի ուրիշ կառույց է անում, պայտոգու ստացվում է, որ բանը բոլորը իրանց հերթին փորձում են ստանալ սեփական անձնական օգտագործում գրպանային դատական համակարգ։ Ասելա թե մենք ունենք, այլևս հաստատում ենք հերթական անգամ, որ մենք ունենք, ունեցել ենք, ունենք եւ երկա ժամանակ այս տրամաբանության մեջ ունենալու ենք համակարգային կոռուպցիա։ Ես մի հարց տամ Տիկին Խաչատրյանի, ասացիս նա պնդում էր, որ պետք է այդ խողովակները, հա, այդ սողոսկելու բաները նեղացնել, հա, ֆիլտրերը նեղացնել, որպեսզի յուրաքանչյուր չկարողանա, ասես ասենք, հավակնել այս պաշտոնակարգում, բայց առաջարկում է ինչու, որովհետեւ ցանկություն ունի ստանալ համակարգ, որտեղ չկան մնացական Մարտիրոսյաններ, օրինակ։ Այսինքն չափանիշները խստացնել, հնարավոր է այդպես ասել։ Եթե դու իսկապես փոփոխություն ես ուզում, դու կօգտագործես այն գործիքը, որը որ ստեղծել ես, եւ երևի միակ կառույցն է, որի հետ մինչեւ հիմա կոնֆլիկտ չենք ունեցել, որովհետեւ թեպետ աշխատանքի ճնշող մեծամասնությունը ինքը թափանցիկ չի, տեսանելի չի մեզ համար, բայց այնուամենայնիվ դեռ խնդիրներ չի առաջացրել, հա։ Դու ունես գործիքներ, անգամ այդ գործիքները չես օգտագործում, ի՞նչ մասին է խոսքը։ Դու ունես հնարավորություն բանը հակակոռուպցիոն դատարանի դատավոր չնդ։ Տեսեք ինչ են արել մնացական մարտիրը։ Ախ, խեղճ մարտի արդեն ամանջվել եմ ես, բայց ոչ թե բոլորի համար ականջին ծանոթ անունն է, դրա համար եմ ասում։ Փաստացի, երբ որ առաջարկել են բանը հակակոռուպցիոն դատարանի դատավոր դառնալը, ստացվում է, որ ինքը այդ 6-5 կոչվածը անցել է, հասկանում եք, իրան սրբադասել են, իրան մաքրել են, ինքը այլևս կարա համարվի դատավորների աստված, որովհետև ինքը կարողացել է տեղավորվի եւ այն ժամանակ, եւ քաղաքական պատվերներ կատարի, ինչը ապացուցվել է, հիմնավորվել այդ թվում եվրոպական դատարանի որոշումներով։ Իրա դատական ակտերը խայտառակ են եղել, ուշադիր չեք ասում, բայց զուտ նրա համար, որ ինքը
կարողանում է իր ծառայությունները ճիշտ մատուցել ճիշտ մարդկանց, ինքը շարունակում է բան զտվել, մաքրվել ու մեծ հպարտությամբ Կարեն Անդրեասյանը հայտարարում է, որ մենք 82%, այդ 82%-ի մեջ մնացական Մարտիրոսյանն էլ է մտնում։ Մենակ ինքը չէ, ես ներերություն եմ խնդրում 1000 անգամ մնացական Մարտիրոսյանից։ Մեծ ցուցակ կամ մարդկանց, ովքեր եթե ոչ քրեական պատասխանատվությամբ պիտի ենթարկվեին, առնվազն համակարգում պիտի չլինեին, բայց այս իշխանությունը, նորից գործընկերները շատ ճիշտ նշեցին, բացառապես միայն ԿՊ-ի ձայներով, նշանակվել են բազմաթիվ շատ բարձր պաշտոններում, թե ԲԴԽ-ում, թե Վճռաբեկ դատարանում, թե այլ տարբեր տեղերում։ Իմ մարդիկ չեն ուզում հասկանալ, այս իշխանությունը փոփոխություն չի ուզում։ Մի բան էլ կա, երբեմն ընդդիմությունը սկսում է գովել որոշ դատավորների, ասելով, որ այս դատավորը ընդդիմադիր որևէ գործ չի, արդարացրեց, ապրի արդար դատավորը, այսինքն իշխանությունը որոշ դատավորների իր գրպանն է դրել, ձեր մեղադրանքը դա, բայց դեն հոսաղ ինչ են կարա դնել, մարդ կա, որ դնովիչ իր։ Միգուցե խնդիր չեն դրել իրենց գրպանը։ Ավելին ասեմ, կան դատավորներ, ներողություն, կան բաներ, ԿՊ-յականներ, որոնք բոլորին համոզում են եթերներից տարիներով, որ ամեն ինչ նորմալ է, մեր հրաշալի բան ունենք, համակարգ ունենք, թե արդարադատության համակարգը, թե քնչական մարմիններ, բարեփոխվել են մի այլ կարգի, թե դատական համակարգը, միջև են պահը, երբ որ դատարանը իրանց դեմ որոշում է կայացնում։ Դրա ամենավառ օրինակներից Արսեն Թորոցյանն էր, որ նախարարը ասեց, ես այս որոշումը դատարանի չեմ կատարելու, ասում ես ուղիղ եթեր դուս եկավ տենց վրթոված, ասեց, ի՞նչ դատարան, ես ի՞նչ որոշումը, ես չեմ կատարում։ Հասկանում եք, նախարարը, որը որ այդ խմբի, քաղաքական խմբի, գովերքող խմբի անդամ, ասում է, ես դատարանի որոշումը չեմ կատարելու։ Խելոք գնաց կատարեց իհարկե։ Ու բոլորը, ովքեր որ գովերքել են ու գոհ են եղել համակարգից, գոհ են այնքան ժամանակ, մինչև իրանց մաշկի պրոպագանդիստները, Նիկոլ Փաշինյանի, գոհ են այնքան ժամանակ, քանի դեռ իրանց գործով հակառակ որոշում, իրանց այսպես պատկերացումներին, իրանց սպասումներին հակառակ որոշում չի կայացնում։ Միջև այդ բոլորը լավն են, բոլորը։ Տիկին Խաչատրյան, քննադատությունը այն էր, որ ինչպիսի ֆիլտրեր էլ դնենք, ինչպիսի չափանիշներ էլ դնենք, քանի որ ըստ Տիկին Կարապետյանցի քաղաքական խնդիր է դրված վերահսկել դատական համակարգը, դա կարելի է անել ամեն ձև, ԿՊ խմբակցությունը, մեծամասնությունը, ԲԴԽ-ում պարոն Անդրեասյանն է, արտադատության նախարարությունը գործերը տանում է, այսպես և մաղում են դատական համակարգը, սա ձեզ անհանգստացնում է ընդհանրապես, սա համաձայն եք այդ քննադատության հետ, ինչ կարող եք ասել։ Առհասարակ գիտեք, եթե ցանկացած բարեփոխում կառուցելիս, մշակելիս, ելման կետը լինում է բարեխղճությունը, հա, պետական մարմինների, բայց քանի որ մենք դատական մարմինների արդարադատության ոլորտի հետ ոչ լավագույն փորձը ունենք 30 տարիների ընթացքում, մեր ելման կետը միշտ եղել է բացասական, այսինքն ինչ ֆիլտր դնենք, որ դատական համակարգի զավթումը հնարավոր չլինի, այ որ ասենց չանեն, նախկինում ասենք ունեցել, ուրեմն ո՞նց անենք այս մի դեպքի մոդելով, ո՞նց գծենք օրենսդրությունը, որ այլևս այս դեպքը չկրկնվի։ Եվ այս իմաստով ես պետք է հակադրվեմ գործընկերոջ ավելի վաղ ասած մտքին, որ դատական համակարգին պետք էր հանգիստ թողնել, ոչ, դատական համակարգը ամենաառաջինը պետք է ցնցումների ենթարկվեր եւ ամենախորը ցնցումների, որը մենք համայնքում, մեր համայնքում ընդունված է ասել վեթինգ, խորքային վեթինգ, որի մասին մենք 18 թվականին առաջին պահանջներից էր քաղաքասարակության, որը դրեց նոր ընտրված իշխանության առջև, մենք հրապարակեցինք մեր ճանապարհային քարտեզը, թե ինչ բարեփոխումներ պետք է նոր կառավարությունը սկսի անել, առաջինը վեթինգն էր իրականում։ Արվածը համահունչ չէ ձեր ծրագրին։ Իհարկե համահունչ չէ։ Այն ինչ որ սկզբում խոստացավ նոր ընտիր իշխանությունը, այն ինչ որ սկզբում ասվում էր, եթե հիշեք, վեթինգը նույնիսկ այդ ձևակերպումով տեղ գտավ առաջին դատաիրավական բարեփոխումների ծրագրում, որը առաջին հետհեղափոխական կառավարության արդարադատության նախարարությունն ընդունեց, գնալով սկսեց թուլանալ, քիչ-քիչ բարեվարքության ստուգում, դե լավ, բարեվարքության ստուգումը նորանշանակներին եւ հետո լավ առաջխաղացման գնացողներին, նոր վերջերս կարողացանք նաեւ բոլոր գործող դատավորների, դատախազների քննիչների վրա դա տարածել։ Ես ուզում եմ ասել, որ նաև այս արհեստական բաժանումը դատավոր, ոչ դատավոր անդամներ, այո, ինքը շատ լեգիտիմ մտահոգություններից է գալիս, այն որ ոչ դատավոր անդամները ավելի քաղաքական մարմինների կողմից են նշանակվող եւ հատկապես այս սահմանադրական կարգի պայմաններում, երբ մենք ունենք կայուն սահմանադրական մեծամասնություն եւ այդ կայուն սահմանադրական մեծամասնությունը փաստորեն մեկ կուսակցության ձայնով որոշմամբ իր թեկնածուներին ընտրումը, եւ ոչ միայն դատական համակարգում, այլ անկախ ինքնավար մարմիններում էլ
Այսինքն մեր սահմանադրությունը ի սկզբանե տենց է ձևաց։ Եվ կարող եմ ասել, ընդդիմություն շատ հաճախ բոյկոտում է դիսկ գոնե քննադատության չի ենթարկում։ Այսինքն մենք ունեցել ենք անկախ կարևորագույն պետական մարմինների ղեկավարների ընտրություններ, որոնք անց են կացվել ազգային ժողովի դահլիճում, որտեղ ընդդիմությունը ներկա չի եղել, ուղղակի իշխող կուսակցությունը իր մանդատներով իր քանակով տեղերի քվեարկել է եւ անցել է։ Մեր սահմանադրությունն է այդպես գծված։ Ինքը գծված էր որպես մեկ իշխող ուժի դոմինանտության համանդրություն։ Եվ այս համանդրական փոփոխությունները պետք է հիմքում լինեին, դրանից պետք է բխեին բոլոր այլ պետական մարմինների փոփոխությունները։ Ես ուզում եմ ասել, որ այո, այս մտավախությունը կա, այս մտահոգությունը կա ոչ դատավոր անդամների դեպքում, բայց նաև ես պետք է ասեմ, որ դատավորների մեջ այդքան կուր համակարգ, այդքան ուժեղ կորպորատիվիզմ, որ եղել է եւ մնում է, սա նույնպես շատ մտահոգվելու տեղ է տալիս, շատ։ Երբ որ մենք ասում ենք անկախ դատական համակարգ, պետք է հասկանալ, այդ անկախությունը կոնկրետ մեկ կենտրոնից չէ, նախկին իշխանությունից չի, կոնկրետ մեկ օլիգարխից կամ ազդեցիկ մարդուց չի։ Այդ կախվածությունը հաճախ լինում է ընդհանուր շահերից, ընդհանուր կապերից, եւ այս կորպորատիվիզմը ջարդելու համար շատ կարեւոր է, որպեսզի այլ հակակշռող բալանսներ լինեն, ուժեր լինեն։ Դրա համար գործընկերը, ինչպես ասում էր, էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովը, որ այսօր այդքան ոչ էֆեկտիվ է, մենք հիմա շատ լուրջ աշխատում ենք, որպեսզի իր կազմի մեջ փոփոխություններ լինեն եւ ոչ դատավոր անդամները քաղաքասարակության կողմից առաջադրվող շատ լուրջ այնտեղ զանգված դառնան, որպեսզի կարողանանք մի հատ վերահսկենք դատավորներով նստում են այդ ինչ որոշումներ են կայացնում, որ այդքան միջնորդությունը այնտեղ գնում, բայց շատ քչերն են գնում ԲԴԽ։ Այսինքն ո՞նց է լինում, որ արդարադատության նախարարությունը կարողանում այդքան գործ տարեկան տանել, չնայած ինքը քաղաքական մարմին է, ինքը կառավարության մասը, բայց էթիկայի հանձնաժողովը, որը հենց դատավորների ներսի անկախ մարմինն է, չի կարողանում այդ գործերը ֆիլտրել եւ տանել։ Գուցե իրանք ընդեղ իրար պաշտպանում են, եւ այո, ինչքան մենք ավելի շատ բացենք այս մութ հանձնաժողովները, ինչի՞ եմ ասում մութ, որովհետեւ փակ քվեարկություններ են։ Այո, այո, բացարձակապես։ Իրանք հաշվետվություն չեն ներկայացնում, այնտեղ դատավոր ներեն դրմփակ են, բարի համբավը, որպիսի ոչ մեկի չվնասվի, մեզ պետք է հնարավորինս այս փակ սենյակներում, փակ դռների հետևում կայացվող որոշումների մեջ ավելացնեն քաղաքասարակության վերահսկող աչքը, ականջները, որպիսի ավելի դժվար լինի ընդհանուր կորպորատիվ շահերը առաջ տանել։ Դուք ինչ եք մտածում, պարոն։ ԲԴԽ-ում էլ կան ոչ դատավորներ։ Է, ի՞նչ product կա։ Դուք վախենում եք, որ չգտնեն քաղաքասարակության այնպիսի ներկայացուցիչներ, որոնք իրենց ցանկությամբ, օրվա իշխանության ցանկությամբ այդ պրոցեսներին մասնակից կդառնան, ինչ որ իմաստով հանցակից կդառնան այդ պրոցեսները։ Գտնել միշտ կարող են, բայց հասկանում եք, ցանկացած ՀԿ-ից դուրս եկած մարդը կանխավարկած այն է, որ ավելի քիչ ընդհանուր բան ունի 5 նստած դատավորի հետ, քան թե օրինակ դատավոր այլ անդամը։ Հասկանում եք, մենք սկզբունքային այլ ճանապարհ չունենք։ Այն որ պետք է համալրել, ես համաձայն եմ, բայց այն որ կունենանք բացարձակ արդյունք ու կունենանք շատ տարավ, ես շատ մեծ բացարձակի մասին չեմ։ Մենք երբեք բացարձակի մասին չենք։ Բացարձակ չէ, մոտակա ժամանակ դրական փոփոխություն ես ելի մեծ կասկածներ ունեմ, որովհետև քաղաքասարակությունից դուրս եկած մարդիկ այսօր ԱԺ-ում նենց պահված կունեն, այնպիսի օրենքների կողմ են քվեարկում, այնպիսի վարկագից են դրսևորվում, շատ ներերություն Երանի մարդ ամանչում ասի, որ քաղաքասարակության մաս է կազմում, այդ աստիճանի վատ վարկագից ունեն։ Դե ԲԴԽ-ի գիտնական անդամներից մեկն է, եթե չեմ սխալվում, քաղաքասարակության սեկտորից է դուրս եկել, ամբողջ կենսագրությունը այդ գերասենյակներում աշխատել, դա ինձ թվում է քաղաքասարակության, ոնց ասեմ, ինչ որ հանձնաժողովներում քաղաքասարակության ներկայացուցիչներին դնելը խնդրի լուծում չի, պետք է սկսել ամենասկզբից այն մարմինը, որը քննում է դատավորների կարգապահական վարույթները եւ որոշում է դադարեցնել լիազորությունները դատավորների, եւ այդ մարմինը նույն, որը նշանակում է դատավորներ, այդ մարմնի ձևավորման կարգը պիտի վերանայվի, չափանիշներ է պետք դնել, թե որ իրավաբան գիտնականներից ինչ ստաժի պիտի համապատասխանեն, չգիտեմ, ինչ անցած ճանապարհ պիտի ունենան, չգիտեմ, ինչ որ չափանիշներ հրապարակային, այդ չափանիշները պիտի թափանցիկ լինեն, հրապարակվեն, տեխնացուներն էլ, նախամրցույթ, մրցույթ, որ իմանան քաղաքացիական պայմանագրի անդամները, որ եկան Պողոսյան Պողոսին քվեարկեցին, որ գնա բարձրագույն դատական խորհուրդ, նրա համար քվեարկեցին, որ նախորդ ճշտել են, ասել են դու մեր ուզած որոշումներին ձեռես բարձրացնելու, ասել է հա դրա համար, թե իր արժանիքների։ Հիմա գնացին բարձրագույն դատական խորհրդում, նստեցին այդ անդամները,
գործընկերս լավ հիշեցրեց։ Մի հատ էլ օրենքը փոխեցին, որ իրանց ձայները բավարարը լիազորությունները դադարեցնելու համար, է վերջացավ հարցը։ Էթիկայի կարգապահ, էթիկայի հանձնաժողովը մի կողմ դնենք, թողելի արդարադատության նախարարը բերի, մինչև մի նոր լավ բան չեն մտածել, բայց բարձրագույն դատական խորհրդի ձևավորման կարգը պիտի վերանայվի, թե չէ։ Բայց Տիկին Խաչատրյանն էլ էր ասում, կարգի վերանայման չափանիշների ֆիքսը։ Հա, համաձայնեմ Տիկին Խաչատրյանին։ Բայց եթե ձեր կանխավարկած այն է, որ քաղաքական կառավարողը պետք է միջամտի, ամեն ձևով կարող է միջամտել։ Ես ասում եմ, պետք է սկզբից սկսենք։ Պատկերացրեք, եթե բարձրագույն դատական խորհրդի ձևավորման հարցը մենք չենք վերանայում, էթիկայի կարգապահական հարցերի հանձնաժողովը բերում է կարգապահական վարորդահարություն, բերում է բարձրագույն դատական խորհուրդ, բերում է մի դատավորի վերաբերյալ, որը ասենք իշխանահաջող որոշումներ կայացնելով է հայտնի, այն բարձրագույն դատական խորհուրդը, որի ձևավորումը մենք չենք վերանայել, ասելու է ստեսություն, տարեք այս կարգապահական վարորդը, մերժելու է։ Եկեք Տիկին Վաղինյանին հարց տանք և ձեզ անցնենք, դուք ձեր անելիքը որպես հանձնաժողով և կոնկրետ վարչություն էստեղ տեսնում եք։ Ես մի փոքր կանրադառնամ թափանցիկության ու հաշվետվողականության։ Հա, նախ նշեմ, որ բոլոր այն որոշումներն ու եզրակացությունները հանձնաժողովի, որոնք օրենքով որ թույլատրելի է, որ լինեն հրապարակային, դրանք պարտադիր կայքում հրապարակվում են։ Ու առնվազն մեր գործունեությանը այդ որոշումներով կամ եզրակացությունով կարող եք ծանոթանալ։ Ինչ վերաբերում է բարեվարկության եզրակացությունները, այո, մենք ինքներս նկատել ենք այդ բացերը և մենք ինքներս ձեռնարկել ենք բոլոր միջոցները 2023-26 թվականի հակակոռուպցիոն ռազմավարության մեջ հստակ գործողություն կա, որը որ նախատեսվում է եզրակացնել եզրափակիչ մասերը դարձնել հրապարակ կային, դա այնց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախաձեռնությունն է եղել, եւ բացի այդ ընթացիկ բարեվարկության ուսումնասիրություններով կարգապահական վարույթների առաջարկը նույնպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին է եղել, եւ ես շատ հուսով եմ, որ շատ մոտ ապագայում, երբ որ դատավորները կանցնեն ընթացիկ բարեվարկության ուսումնասիրություններ բացական երզակացություններով գույքային դրության մասով, մենք ինքներս արդեն որպես միջնորդություն ներկայացնող մարմին հանդես կգանք բարձրագույն դատական խորհրդում, եւ այդուհանդերձ նաեւ հնարավոր կլինի մեր եզրակացությունների գոնե այդ մասով հրապարակայնությունը ապահովել։ Իսկ քաղաքական, այսպես ասենք, պատկանելության հարցը որևէ կերպ ծուցի չի։ Տեսեք, այդ բաժինները, որտեղ որ ներառվում է քաղաքական պատկանելության հարցը, դրանք բացառապես կարող են անդրադարձ կատարել եզրափակիչ մասում։ Եթե մենք հասնենք եզրափակիչ մասերի հրապարակայնությանը, այսինքն որ օրենսդրորեն ամրագրվի, որ եզրակացնել եզրափակիչ մասը հրապարակայինն է, այո, հանրությունը հնարավորություն կունենա տեսնելու, թե ինչու է կոնկրետ անձը ստացել բացական եզրակացություն, հա, այսինքն եթե հանձնաժողովի մտահոգությունը եւ ռիսկերը կայացել են հենց քաղաքական տեքստում։ Ուրեմն այո, հանրությունը դա կտեսնի։ Շնորհակալ եմ, եկեք ամփոփենք պան Պողոսյան, սկսենք ձեզնից։ Օ, տեսեք, մի քանի պնդում կատարվեց, որ ՀԿՍ կտրվի ներկայացուցիչների ներգրամը, որ լայն ներգրամը իրավիճակ կփոխվի, այդ տիպի ավելի մեզանից ավելի լավատես մարդիկ մտածում էին, որ այն փաստաբանները, որոնք որ առնչվել են դատական իշխանության խնդիրներ, երբ որ դառնում են դատավոր, ավելի լավ դատավոր կլինենք, այդ ցայտուն ու ցցուն օրինակը Արմեն Դանելյանն է, որը որ նախկինում եղել է փաստաբան եւ դրանից հետո միշտ պաշտոնավորել է որպես դատավոր։ Չկա այս երկրում մի անձ, որը որ իմ կարծիքով առնչվել է պարոն Դանելյանի հետ, այդ որոշումներից իր համար ինչ-որ միտք ընդունելի է եղել, այդ կապ չունի դատախարության վարվելակերպը եւ այլն եւ այլն։ Հիմա այդ մարդը անցնելով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ֆիլտրերը, չգիտեմ դրական թե բացասական եւ այլն, գնում դառնում է դատավոր ու վերջում սկսում է քննել դատավորի գործեր։ Միաժամանակ քնվում է երկու գործ, հասկանանք էլի կոռուպցիան իրականում կա թե չկա։ Երկու դատավորի գործ, որի մեկի գործողությունների պատճառով դատական նիստը ուշ նշանակելու հետ կապված հետախուզմող մեջ գտնվող անձը փախուստի է դիմում, մյուս դատավոր ենթադրաբար ինչ որ գործ քննել է ոչ թե 2 տարվա ժամկետում, այլ 3 տարվա ժամկետում, ու որում այդ 3 տարվա ժամկետում քննելու հետ կապված որևէ բողոք ու պահանջ չկա այդ ինչու է ուշ քնվել։ Մեղադրական էլ դատավճիր է կայացրել։ Վաղանությունը չի անցնում։ Ու Արմեն Դանելյանի մասով այդ բարձրագույն դատական խորհուրդը որոշում է, որ այս որ հետախուզվողը փախե եւ այլն եւ այլն, նորմալ է այս դատավորի հետ կապված։ Իրան լիազորությունները չդադարեցնենք, բայց այն մարդը, որը որ ոչ մի հետևանք չառաջացնող գործով գործը քննել է 3 տարի ժամկետով, այդ մարդու լիազորությունները դադարեցնում են։ Փաստարկներ էին բերում, որ այդ մարդը այդ 3 տարվա ընթացքում շաբաթվա մեջ մոտավորապես 70 ժամ, այո, 70, 40 է հիմնականում ժամը, մոտավորապես 60 ժամ եղել է աշխատանքի վայրում հիմնավորված, բայց հեռացրեցին։ Ինչու? Որովհետև քաղաքական իշխանությունը հայտարարել էր, որ այդ դատավորը
եղել է երրորդ նախագահի գործով դատավորը եւ նրան արդարացրել էր։ Հիմա անաչար դիտորդի մոտ ուրիշ գործով են։ Այո, վարույթը ուրիշ գործով են հարուցել։ Ու տենց բազմաթիվ է դեպքերը։ Բազմաթիվ դատավորը որոշում է կայացնում, այլ վարույթով դատախազությունը ինչ որ վարույթ են նախաձեռնում ու սկսում են այդ դատավորին ճնշման միջոցներ բանեցնել այդ դատավորի։ Այս թե համակարգն էլ կենթանի օրգանիզմ է։ Ինքը չի կարող չնկատի, որ մյուս գործողությունների պատճառով իմ կոլեգային հերացրեցին եւ այլն եւ այլն։ Աստված գիտի 5 տարի հետո ինձ կհերացնեն թե չեն հերացնի։ Ավելով ես հիմա կատարեմ այդ քաղաքական իշխանության կամքը։ Օրինակները բազմաթիվ են։ Ենթադրենք որ տեսեք, ես որ բաս ես դրան էլ կանդրադառնամ։ Բազմիցս խոսում էինք դատավոր Տիկին Աննա Դանիբեկյանի վարքագծի մասին այդ մարտի 8-ի գործով։ Երբ որ առաջ էր գնում եւ այլն, բողոքում էինք եւ այլն եւ այլն։ Վերցեցին լիազորությունների դատարանը, չասեմ ինչ խնդիրներ եղավ այդ գործերի եւ այլնի հետ լիազորությունների դատարեցումով, բայց ակնհայտ էր, որ եկան վերջը այն մտահոգության, որ այս մարդը չի կարող այս գործը քնել, ինչ որ մենք էինք ասում։ Հիմա այլ դատավորի վարույթում էլի քաղաքական իշխանության տրամադրության հետարկությունների կենտրոնում գտնվող գործ կա։ Ինքը նայում է, ասում է, գիտեք ինչ, Աննա Դանիբեկյանը այս գործը ասենց քննելու համար հերացրեցին, պարոն Միսակյանին երրորդ նախագահին արդարացնելու համար հերացրեցին պաշտոնից։ Ինձ ավելի լավ է, ես հիմա քաղաքական իշխանության, այսպես ասած, այդ չգրված ցանկությունը ի կատարած եմ։ Մարդես, եթե ի կատարչացեմ, հենց հիմա հերացնելու են։ Ես օրինակները ցայտուն ունեմ իմ դիմաց։ Եթե չիրականացնեմ, 5 տարի հետո չգիտեմ, իմ հետևից կգան թե չեն գա։ Ոնց որ չեկան պարոն Մարտիրոսյանի հետևից, ինչպես որ նշում եք։ Պարոն Մարտիրոսյանի դեպքը ամենազարուրելին է եղել, ոչ թե այդ առաջ խաղացման եւ այլնի հետ կապված։ Բերեցին իրանք օրենքով փոփոխություն կատարեցին, որ եվրոպական դատարանի կողմից Հայաստանի դեմ վճիռներ կայացված դատավորներին միանգամից լիազորությունների դատարեցման հարցը բարձացում։ Տարան Վճռաբեկ դատարանի դատավորներ լիազորությունների դատարեցին։ Մնացական Մարտիրոսյանի գործը բարձրագույն դատական խորհուրդը դիտավորյալ ժամկետներում չի քնվել, որ այդ ժամկետներում չկարողանա որոշում կայացնել։ Հիվանդացել անդամներից մեկը ուղղակիորեն չի եկել քվեարկության, որպեսզի որոշում չկարողանան խորհրդակցական սենյակում անդամներից մեկը, ծեր հերոստանգերություններ դրա հետ կապված։ Այո, լուսաբանել են նման դեպք։ Հիմա դա բարձրագույն դատական խորհրդի կամ քաղաքական իշխանության ակնհայտ է, չէ՞, որ քաղաքական իշխանության ցանկությամբ է ձևավորվում։ Գագիկ Ջանգիրյանի են գաղտնազերծված հարցազրույցը, որ կարինք են նշում, որ ես այդտեղ գործուղվել եմ, ես ինչ նպատակով եւ այլն եւ այլն։ Հիմա Տիկին Խաչատրյանը ասում է, մենք համաձայն չենք, որ պետքա ցնցումներ, պետքա ամենալուրջ ցնցումներ լինել։ Այդ ցնցումների պատճառով է, որ այս վիճակում են գտնվում։ Ինչից բխեց։ Ասում են, քաղաքական իշխանությունը ինչը որ խոսքեր տվե, չի կատարում։ Միքայել հետ գնանք, էլի այդ երբ խոստվեց։ Ցնցում դեր սխալ, թե ցնցման մեթոդիկան եւ տրամաբանությունը։ Երբ խոստվեց քաղաքական իշխանությունը։ Երբ որ օբյեկտիվ որոշում կայացրեցին ու երկրորդ նախագահային կալանքից ազատեցին, այսինքն մի անձի վերաբերյալ գործը մենք բերում ենք բոլոր դա ամբողջ դատական համակարգի խնդիրների վրա ենք պատահում։ 18 թվականի օգոստոսի 17-ին այս համակարգը քանդելու վատառումով, ենթարկացնելու գործողությունն է սկսվել 18 թվականի օգոստոսի 17-ներ, 14-ներ հանրահավաքը։ Դատարանի շրջափակման օրնակ։ Ոչ։ Առաջի 100 օրվա հետ կապված։ Երբ որ հրապարակից հնչեց, կա արդյոք այս երկրում դատավոր, որ իմ ասածը չի անի։ Երկրորդ նախագահին պարոն Ալեքսանդր Ազարյանը ազատել էր կալանքից, դրանից մի քանի օր հետո եղավ հանրահավաքը, որի ընթացքում այդ ամպագորկոր հանցագործության հետ զուգահեռ գնացող հայտարարություններ ներկատարվում։ Մայիսի 19-ին երկրորդ անգամ բաց թողեցին երկրորդ նախագահին։ Այդ կառավարության այդ պերճախոս նիստը, չգիտեմ, այդ ելույթը, վեթինգը առաջ անգամ մտել կիրառել։ Ինչի այդ գործներ իշխանությունների քաղաքական սխալվել էիք դուք։ Ցույց տվեց ժամանակը, որ սխալվել էիք դուք։ Դատական համակարգը չէր պրոբլեմը։ Ձեր քնչական մարմիններ պրոբլեմը, դատախազություններ պրոբլեմը հակասահմանադրական հոդվածով գնացել էին առաջ։ Հիմա սա կոռուպցիա չի, այն որ դատավորներին զանգում են։ Մենք նենց հասարակությունում ենք ապրում, որ մարդկանց ես ուղղակի իրավաբան լինելով կարող եմ շատ ծանր եմ տանում այդ հանգամանքը։ Մենք ունենք բացահայտված ապացույցը, բոլորը խոսում են զանգովի արդարադատության եւ այլնի մասին,
vor ասում ենք մի հատ դեպք ասեք, ոչ մեկ ոչ մի դեպք չի ասում։ Բայց մենք ունենք բացահայտված դեպք դատավորին զանգելու հետ կապված։ Պարոն ասում Խաչատրյանի, Արթուր Վանեցյանի խոսակցությունը։ Եթե այս հասարակությունը, եթե այս իշխանությունը նորմալ է ընդունում այդ ամեն ինչը, մենք բացարձակ որևէ բանի մասին չենք կարող խոսել այս իշխանության բարի ցանկությունների մասին։ Շնորհակալ եմ։ Իսկ այն դատավորը, որ կներեք ավարտեմ, այն դատավորը, որը որ ենթադրյալ զանգի թիրախեր դարձել ազգային ժողով տարան, հաստատվել էր այդ անգամ, ազգային ժողով տարան, ինչ որ փակնիստ տարեցին, հիմա արդեն պաշտոնի բարձացումը ունեցել է, աշխատում է վերաքնիչ քրեական դատարանում։ Այս այո, որովհետև այս իշխանության համար այդ անկախ դատական համակարգ, կոռուպցիայի ձերծ դատական համակարգ, իվալեն բացարձակապես որևէ նշանակություն չունեն։ Փիլիսոփայության մեջ է տես, ցանկացած իշխանություն, որը որ ուզուրպացնում է այդ իշխանությունը, առանց դատական համակարգի սեփական կամքը արտահայտելու չի կարող երկար գոյատևել։ Պարոն Սաշնակյան, ձեր կարծիքի համար խնդրեմ Տիկին Կարապետյան, շատ լավ հիշեցրեցիք։ Նաև ցնցումների մասին կխոսեք, հա։ ԲԴՀ-ն ժամկետը բաց թողնում ու դրա արդյունքում մնացական Մարտիրոսյանին պատասխանության չեն ենթարկում ու դրա արդյունքում ինքը վրեն այն բանը չի ունենում, հա, իր արգելող հակակոռուպցիոն դատարան նշանակվելու արգելող իրան այդ մի puzzle-ը, որ իր պետք է արգելեր ընդեղ գնալու, ոչնչացնում է ԲԴՀ-ն ժամկետը նորից ասում եմ բաց թողելով, բայց դատավորների լիազորությունները դադարեցնա, որովհետև իրանք ժամկետներ են խախտել, որովհետև իրանք տենց ժամկետների խնդիր ունեն, հասկանում եք, անդրամաբանական, ինչ որտեղ նաև անբարոյական մոտեցումը, երբ որ դու ինքդ անում ես մի բան, ինչի համար ուրիշներին պարժում ես, որպեսզի դու կարողանաս այդ process-ին մասնակցել ու անաչառ լինես, ու օբյեկտիվ տեսանկյունից քո աշխատանքը իսկապես բարձր գնահատվի, adekvat գնահատվի, դու պիտի ինքդ չանես այդպիսի գործողություններ։ Ցնցումների վերաբերյալ ես հիշում եմ, երբ որ ավելի խիստ այդ անցումային արդարադատության համակարգը ներգրավելու, ներդնելու հարցը բարձրացնում ենք, կար մի հատ բան նախարար, ինչ էր անունը, Բադասյան, անունը չեմ կարողանում հիշել, Ռուստամ Բադասյանը, ապրեք, Ռուստամ Բադասյանը, որը ասեց, այս պահանջները ներկայացնողները իրանք սիկտանտների նման ոնց որ բանն են, իրավունքի վկաներ լինեն։ Իրանց դրան անգամ եկան հանդիպում տեղի ունեցավելի վարչապետի հետ ու ասեց, որ սահմանադրությունը մեզ թույլ չի տալ այդպիսի փոփոխությունների գնալու, անցումային արդարադատության համակարգը ներդնելու համար։ Պարզվեց, որ սահմանությունը խանգարում է, բայց այն ժամանակ ոչ մեկ չգնաց այդ սահմանադրությունը փոխելու, եւս մեկ ապացույց, որ իրանց պետք չէր արդարադատության համակարգը։ Պարոն Պողոսյանը ընդհանրապես այդ ցնցման process-ին է դեմ։ Հիմա ցնցման process-ի հետ տարբերություններ կան, թե չկա։ Այն ինչ որ գործընկերս նշեց որպես ցնցում գուցե, հա, այնպես մուտ տերմինը գուցե ճիշտ բան չարվեց, շատ ավելի խիստ, շատ ավելի խորքային, շատ ավելի բովանդակային փոփոխությունների պիտի գնայինք։ Խոսքը տենց բոլորին պատերին ծեփելու, փռելու ու չենթարկվելու մասին չէր խոսքը գնում։ Իսկապես անհրաժեշտություն կար շատ ավելի լուրջ գործիքակազմով զտելու, որովհետև նույն դատական համակարգում աշխատում են շատ պրոֆեսիոնալ, շատ բարեկիրթ, շատ ազնիվ պարկեշտ մարդիկ կան, չեմ ասի որ թվով շատ-շատ են, բայց իրանք կան, ու այս մարդկանց բոլորին այսենց հավաքել ցեխի մեջ, կոլորել, որովհետև ինչ-որ մեկը կա, որ ծառայում այս իշխանությունը կամ ծառայելա նախորդ իշխանությունը, այս բոլորին այսենց ցեխի մեջ թավալել ու համակարգը հայելով մանգալ, բայց մեզ ուրիշ շանս չեն թողում, հասկանու՞մ եք, մենք ամեն անգամ չենք կարա ցուցակով գանք, ասենք այս մարդկանց նկատմամբ շատ դրական վերաբերմունք ունեն, բայց մի հատ շատ կարևոր բան էլ կա, հա, դատական համակարգը ինքը ներսից դիմադրություն ցույց չտվեց, հասկանու՞մ եք, այդ մարդիկ, ովքեր որ պրոֆեսիոնալ էին, բարոյական էին, հետևից տենց բագաժ չունեին գցած որոշ դատավորների նման, այս մարդիկ մի հատ չհավաքվեցին իրար գլուխ, հասկանան Ժորժ ջան, այն որ ասում եք կարպորատիվն ինտերես, ոչ մի ինտերես չունեն, каждый сам за себя, закон джунгли, հասկանու՞մ եք, ամեն մեկ ինքը իր համար է մտածում, իր շկուրնի ինտերեսի համար է մտածում, որտեղ բազմաթիվ դեպքեր այդ թվում նաև ԲԴՀ-ում լսվեցին, որտեղ գնեք դատավորները պիտի գան ասին լավ, չեք շողով, դες ինչ եք անում, ես կարող եմ չսիրեմ ինչ որ իմ գործընկերներից մեկի աշխատանքը բացասական գնահատ Իրանից էլ որպես փաստաբան, ну, չսիրեմ, լավ, ասենց ասեմ։ Բայց եթե իմ գործընկեր փաստաբան նկատմամբ ճնշում, բռնություն, հետապնդում է իրականացում, ես պատրաստ եմ միջև վերջ գնալ պայքարելու։ Այդ նույն բանը դատավորները չարեցին։ Իսկ դա նշանակում է, որ իրանք իմունիտետ չունեն, որ իրանք այդ համակարգը ամբողջության մեջ չեն ընկալում։ Իրանք հենց ներսից չեն ընկալում։ Ես հազար անգամ իրանք այդ այն մարդկանց, ովքեր որ համարում են, որ adekvat են։ Ես իրանք էլ եմ ասել, Ժորժ ջան, ինչի կարիք ունեք, տարածքի կարիք ունեք, ձեր բարձրախոսը դառնալու կարիք ունեք, ձեր խնդիրները բարձրաձայնելու, լոբինգ անելու, ինչի խնդիր ունեք, հավաքվեք նորմալ adekvat մարդկանցով,
Na, zevakirpek, inch a pet, dat hakahamakarkə aveli hesht kpokhver nersits, vortev irank nersits aveli lav giden irants khntirnere. Enkan khntir ka, vor dersits mes hamar tesaneli chi. Irants et vor khosum es, haskanum es, vor hazaravor khntirner kan, voronk lutsele shat bavakan tets ծանր process չէ, ոչ էլ առանձնապես փող է պահանջում, ոչ էլ ռեսուրս է պահանջում, բայց ներսից չեղավ այդ առաջարկը ցանկությունը, դա ուրիշ problem էր, ու նո ինչ ասեմ, ցավում եմ որ չունեմ, բայց իսկապես համաձայն եմ, ամենաառաջինը ու ամենակարևորը արդարադատության համակարգն է, որովհետև հենց արդարադատության համակարգն է կայուն, մնայուն, արժեքավոր, կոնստանտ, որովհետև քաղաքական, դուք ասեք, իսպանիտինը, գործադիր իշխանությունը գալիս է ու գնում է, օրենսդիր իշխանությունը գալիս է ու գնում է, դատական համակարգը այն մնայուն, կայուն, արժեքավոր, ամենակարևոր համակարգն է, որը պիտի նաև կանխի ինչ որտեղ գործադիր եւ օրենսդիր մարմինների այդ ներկայիս մեր աչքի առաջ տեղ ունեցող անկանոն ինչ որ շարժումներն ու գործողությունները։ Շնորհակալ եմ Տիկին Կապետյան, Տիկին Վաղենյան, ձեր մասով այսպես ամփոփում, միգուցե նաև կարիք եք տեսնում նոր ֆունկցիաների, նոր լիազորությունների, մի քիչ միգուցե պարտադիր դարձնել ձեր որոշումների կայացումը, ես իհարկե պրովոկացիա եմ անում, բայց ամեն դեպքում ինչ եք տեսնում այստեղ։ Ես արդեն իսկ նշեցի, որ պարտադիր դարձնելու մենք միանշանակ դեմ ենք, որովհետև դա առնվազն սահմանդրականության հետ խնդիր կառաջացնի, իսկ ինչ վերաբերում է գործիքակազմերին, մենք պրակտիկայում ցանկացած խնդիր, որին որ հանգում ենք, ապա պարտադիր ձեռնարկում ենք բոլոր հնարավոր միջոցները, որ նաև դրա մասին տեղեկանահարությունը, նաև հնարավորության դեպքում հաշվետվողականությունն ու թափանցիկությունը հանձնաժողովի գործունեության բարձրանա եւ այս պահին գործող գործիքակազմերի արդյունքում ես լիահույս եմ, որ շատ շուտով արդեն նաև կունենանք կոնկրետ գործունք հայլեր։ Շնորհակալ եմ, պարոն Հարսնյան։ Ես միայն լույս կհայտնեմ, որ նոր իշխանությունը, որը մի օր ձևավորվի, ենթադրաբար ձերծ մնա իր քաղաքական իշխանությունը պահելու նպատակով, դատական իշխանությունը ուզոր բացնելու մեծ գայթակղությունից, որովհետև ցնցումը եղավ, հետո նոր իշխանությունը կգա, կասի բան 82%-ին էլ նրանք էին բերել, նոր ցնցում է պետք, ու տենց անընդհատ կբռնաբարվի այդ համակարգը, մեզ պետք է շարունակականություն, պետք են ռեֆորմներ, որովհետև փորձը ցույց է տալի, որ այնուամենայնիվ որոշակի ռեֆորմներ իրենց արդյունքը տալիս են, պետք է նաև քաղաքացիություններ, մենք էլ փաստաբաներով էլ այդ իշխանությունը որ փոխվի, որտես իշխանությունների ձեզ հույս չունեմ, իշխանությունները փոխվի, պետք է ձերքները զարկերակին պահենք, ստիպենք ճնշենք, որ իրանք չգնան այդ նույն ճանապարով, չգիտեմ կստացվի թե չէ, բայց ամեն դեպքում անել պետք է։ Շնորհակալ եմ, ձեր լուծումը քաղաքական էր, Տիկին Խաչատրյան։ Քանի որ ցնցում բառը այսպես կարմիր թելիպես գնաց այս հաղորդման ընթացքում եւ ամենից շատը դա հետաքրքրություն առաջացրեց, ես ուղղակի ասեմ, որ ցնցումը փոխաբերական իմաստով այն էր, որ չէ, հանգիստ տալ թողնել պետք չի, այլ պետք էր գնալ փոփոխության ճանապարհով, եւ այդ փոփոխությունները ոչ միշտ էին որ սահուն էին ընկալվում, ընդունվում, շատ լուրջ դիմադրություն կար, եւ ներսից եւ դրսից հաճախ փաստաբանական համայնքը շատ լուրջ շահագրգիռ կողմ է ամեն ինչի մեջ, եւ կյանքը ցույց է տալիս, որ անգամ ամենա արհեստավարժ փաստաբանները իրենք նույնիսկ շահ են ունենում բարեփոխումների մեջ։ Ես ուզում եմ նաեւ ասել, որ հանգիստ ոչ լեգիտիմ շահ ներերեցություն։ Չէ, ոչ թե լեգիտիմ, այլ ցանկացած դատական վեճ ունի կողմեր, հաղթող կողմ եւ պարտվող կողմ, եւ փաստաբանները հաճախ պարտվող կամ շահող կողմին են ներկայացնում, ու դրանից նաեւ բխում են իրենց կարծիքները հաճախ բարեփոխումների մասին կամ այս կամ այն դատավորին հերացնելու վերաբերյալ։ Ես իհարկե եկեք խոստովանենք սուբյեկտիվ։ Այո, բնականաբար, իհարկե իր հայաց քննի մոտեցում։ Չեմ ուզում ընդհատեմ, բայց մի հատ հետաքրքիր միտք առաջացավ, կներեք մեկ անգամ եւս, տեսեք, երբ որ ասում եք շահող ու պարտվող քրական գործերը, օրինակ զբաղվող փաստաբանների, մյուս կողմ միշտ պետությունն է հանդես գալի դատախարության տեսքով, եթե դատարանը չլինի, այսինքն մենք այո շահագրգիռ ենք, որ լինի նորմալ դատարան, իրականում բարևարք, ոչ մի տեղից կապված չլինելով, որովհետև դատարան չլինելու պարագայում փաստաբանի գործը իմաստազրկվում է։ Եթե թույլ տաք, ուղղակի շարունակեմ։ Շնորհակալություն, պարոն Հարսնյան։ Հանգիստ թողնել դատական համակարգը այդ պնդումը ի սկզբանե անընդունելի է մեզ համար, որովհետև եթե հանգիստ թողնել մի համակարգ, որը 30 տարի ասում են կոռումպացված է եղել, ունեցել է ամենացածր հանրային վստահությունը, պատճառ է եղել քաղաքական հետապնդումների, խորքային եւ ասենց ասեմ բրգաձև կոռուպցիային հասարակական կյանքի այլ բոլոր ոլորտներում,
Ուրեմն, այդտեղից պետք է փոխենք, չէ՞, դատական համակարգը 3 ուժերից մեկն է, որը պետք է փոխ զսպի, ստուգի և կանխի մյուսների անօրինական գործունեությունը։ Եվ նման տվյալներով ժառանգած դատական համակարգը շատ լուրջ պետք էր փոփոխել։ Ցնցումներս իմաստով է ես ասում։ Հիմա չեղավ այնքան խորը, ինչքան մենք էինք ուզում, եղավ այնպես, ինչպես որ հիմա ունենք։ Ինչ է պետք անել։ 2018 թվականից մինչ օրս պետությունը շատ լուրջ ռեսուրսներ ա ներդրել, ինչ որ նոր համակարգեր, նոր մարմիններ սարքելու, ստեղծելու մեջ օրենքներ գրելու, աշխատավարձներ բարձրացնելու, այս նոր աշխատավարձերով, նոր ֆիլտրներով մարդկանց աշխատանքի վերցնելու համար։ Առաջիկա մի քանի տարին մենք ուշի ուշով հետևելու ենք իրենց աշխատանքին։ Ժամանակն է, որպեսզի այս փողը, այս ներդրումը, այս ռեսուրսը, որ ներդրվել է, ցույց տա, թե ինչա մեզ հետ բերում։ Ոնց է սպասարկում, ոնց է արդարադատություն իրականացնում։ Շնորհակալ եմ։ Այսինքն մոտակա ժամանակ իշխանապահության հույս չգնենք, մի քանի տարի էլ կսպասենք։ Դա արդեն ուրիշ թեմա է, Տիկին Կարապետյան։ Ես հասկացավ, Տիկին Խաչատրյանը, այս հաղորդման սկզբում պետք է ես ասել, որ բանավեճի տեղիք լինի, որովհետև ես ընդհանրապես 6 տարի անցել այս համակարգից, ասում եք իշխանությունը ամեն ինչ ներդրում է, մի հատ դատալեքս համակարգ կոյուղաջրեր էին թափվել վրան, կես տարի չէին կարողանում վերականգնել։ Այդ ընթացքում ինչ ուզում անում էին։ Երբ որ անհրաժեշտություն էր առաջանում այս իշխանության համար, գնում վերականգնիչ դատանից, առաջին հայացանի դատանից սերվերները արգրավում էին ազգային անվտանգության ձեռքով։ Հետո էլ 4 ամիս բանալիները չէին տալի, որպեսզի դատական գործերը մակագրվի։ Այդ իշխանությունը մենք պետք է նաև ուշի ուշով հետևենք ու սպասենք, որ արդարադատությունը վերջի վերջո հասնելու այդ դեպքում։ Դե դուք միգուցե այլ իշխանություն եք պատկասում, եթե ունեք պատասխան։ Չէ, դատական իշխանության մասին եմ խոսում, որտեղ իմ պատկերացմամբ բարեփոխված դատարանում կամ նոր ստեղծված, ասենք, դատախազության վարչությունում դա իշխող կուսակցությունը չի, որ պետք է արդարադատություն իրականացնի։ Իմ ասած այն էր, թե նոր ստեղծված արդարադատության մարմինները ոնց են աշխատում, ու իմ պատկերացմամբ իրանք պետք է անկախ լինեն գործադիրից եւ որվա իշխանությունից։ Եվ 180 աստիճան տարբերությամբ մյուս կողմում է գտնվում այս իշխանության կողմից, այդպես անաչառության սպասումով ստեղծված հակակոռուպցիոն դատարան։ Դե պարոն Պողոսյան, չսպասել նրանցից, հիմա դուք եթե չունեք սպասելիք, ինչու եք դատարան գնում այդ պարագայում։ Դե իմ սպասելիքները լրիվ ակնհայտ էր, ասում եմ, մենք այս մի քանի անգամ մտածում ենք, չէ՞, որ կարող է հաղթեք, դրա համար եք գնում, եթե չունեք սպասելիք։ Այն դատական համակարգի պարագայում, երբ որ քնիչի հետ դատավորը գնում էր նապաստակ գզելու, ես այդ դատարանում գնում էի, ես ոչ մի բան իմ ամնից չեմ ասում, այդ ինչը իրենց խոսակցությունն է։ Այդ տիպի դատական համակարգի հատ ձգտում էս իշխանությունը, իմ ասած այդ ամենք տեսել ենք դա։ Շնորհակալ եմ այս քննարկմանը հետևելու եւ մասնակցելու համար, հետևելու ձեզ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, այստեղ Factor TV-ում հյուրընկալել էինք Միրան Պողոսյանին, փաստաբան, Նինա Կարապետյանցին, իրավապաշտպան, Տաթևիկ Խաչատրյանին, ժողովրդավարության զարգացման հիմնադրամի ծրագրերի ավագ ղեկավար, Վարազդատ Հարությունյանին, փաստաբան, եւ Մարիանա Վաղինյանին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բարեվարակության ուսումնասիրությունների վարչության պետ կրկին շնորհակալություն Factor TV-ի գալու համար, շնորհակալություն նաև ձեզ հետևելու համար, հաջողություն։